Oui, bonjour madame. Երորիա աշխատանքից հետո Ֆրանսիայում ավարտվեց հեռախոսամարաթոնը 1.242.000 եվրո 600 կամավորների աշխատանքի արդյունքն է։ Անցյալ տարվա պարտադրած 2% ավելի է։ Առաջին հայացքից 2% աճը քիչ է թվում, սակայն եթե հաշվի առնենք, որ ֆրանսիական բարեգործական խոշոր ընկերությունները 10-ից 15%-ի անկում են ունեցել, ապա 2%-ի ավելացումը հաջողված թիվ է, ասում է Պետրոս Թերզյանը, 1.242.000 եվրոն կծախսվի արևային կայաններ Արցախում, գյուղատնտեսության զարգացում Տավուշում, աջակցություն Սիրիա հայերին ծրագրերի վրա։ Ասկի ավելի անհրաժեշտ ծրագիր չի գա, որ համախմբի ամեն հայ ժողովուրդը, ուր որը լա, լասպյուր կլա Հայաստան։ Էներգետիկ ու գյուղատնտեսական ծրագրերը միայն բարի ցանկություններով ու խոսքով չեն իրականանում, ասում է Արթուր Խանջյանն ու հավելում, երկրին թիկուն կանգնելու համար բարոյական զորակցությունից բացի նաև ֆինանսական աջակցություն է պետք։ Վահե Կոստանդյան, Խաչատուր Մարտիրոսյան, Լուրեր, Փարիզ, Երևան։